Բարև ձեզ, սկսում ենք Նեմեսիս հայրենիք չունենք կորցնելու մեր հերթական հաղորդումը։ Ինչպես միշտ հաղորդումը սկսում ենք պատմության, հայոց պատմության դրվագներից որևիցե մեկը ներկայացնելով։ Ես այսօր ձեզ կներկայացնեմ Սողոմոն Թեհլերյանի Նեմեսիսի մասին։ 1914 թվականին սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Թուրքերը օգտվելով առիթից փորձեցին իրականացնել իրենց վաղեմի երազանքը, ստեղծել մեծ թուրան, վերացնել, կոտորել հայերին, վերացնել հայկական հարցը եւ այս ամեն ինչը արվեց պատերազմի հարմար առիթը օգտագործելով 1914-ից 16 թվականներին։ Թուրքերը իրականացրեցին ցեղասպանությունը ինչպես Արևմտյան Հայաստանում, այնպես էլ Թուրքիայի հայաբնակ վայրերում։ Եվ ցեղասպանության արդյունքում, գիտեք, մենք ունեցանք 1.5 միլիոն զոհեր եւ կոտորած եւ հայրենաթափվեց ամբողջ Արևմտյան Հայաստանը, մենք կորցրեցինք Արևմտյան Հայաստանը։ Ցեղասպանության հետևանքները սարսափելի են, ողբերգական եւ հայերի համար եւ ամբողջ մարդկության համար։ Ինչպես նշեցի, ցեղասպանության հետևանքներից էր հայաթափումը Արևմտյան Հայաստանի, հայաջնջումը եւ հայրենազրկումը։ Նորից եմ կրկնում, մենք կորցրեցինք Արևմտյան Հայաստանը։ Երկրորդ ամենադաժան հետևանքը սփյուռքի առաջացումն էր։ Հայերը, նրանք ովքեր կենդանի մնացին, սփռվեցին աշխարհով մեկ եւ ստեղծվեց հայկական սփյուռքը։ Պատերազմի ժամանակ մենք ունեցանք նաև նյութական մեծ կորուստներ, որտեղ երիտ թուրքերը իբրև թե ասում էին հայկական հարցը լուծելու համար են ցեղասպանություն անում, բայց ցեղասպանության երկրորդ պատճառներից մեկն էլ հայերի տնտեսական ունեցվածքին հարստությանը տեր դառնալն էր եւ մենք ունեցանք իսկապես նյութական մեծ կորուստ միայն պատերազմի եւ այդ ցեղասպանության ժամանակ մեր կորուստները կազմում են 20 միլիարդ ֆրանկ։ Երբ համեմատության համար նշեմ, որ պատերազմի ժամանակ առաջի ցեղասպանության ժամանակ Թուրքիան ռազմական ծախսերի վրա ծախսել էր ընդամենը 9-ից 10 միլիարդ ֆրանկ։ Չորրորդ հետևանքը պատմամշակութային կոթողների թուրքերը վերացրեցին, կոտորեցին, ոչնչացրեցին հայկական եկեղեցիները, վանքերը, վարժարանները, միայն 20,000 ձեռագիր մատյան ոչնչացվեց ցեղասպանության ժամանակ, սա պատմամշակութային ցեղասպանություն էր։ Եվ իհարկե 5-րդ հետևանքը հոգեբանական, բարոյահոգեբանական, որը հայերի վրա տարիներ շարունակ դաջված էր, մենք մեզ համարում ենք մորթված ազգ։ Այս բոլոր հետևանքները իհարկե եղան նաև 1900 ներողություն 2020 թվականի 44 օրյա մեր պատերազմի արդյունքում։ Այսքանից հետո ինչ պիտի անեին հայերը։ Ինչպես պետք է կուլ տային այդ ամեն ինչը։ Եվ 1919 թվականին Շահան Նաթալիի անմիջական նախաձեռնությամբ կազմվում է Նեմեսիս ծրագիրը։ Հայ վրիժառուները պետք է վրեժ լուծեին բոլոր երիտ թուրք պարագլուխներից, չնայած որ 1919 թվականի հուլիսի 5-ին դատ էր եղել, նրանց դատել էին, բայց նրանք դատան չէին, նրանք փախել էին եւ նրանց մահապատիժը հեռակա որոշում էր, դրան համար հայ վրեժառուները Նեմեսիս ծրագրի համաձայն պիտի լուծեին հայ ժողովրդի վրեժը, 1.5 միլիոն հայերի վրեժը։ Եվ հայ վրեժառուները սկսեցին Եվրոպայում, Թիֆլիսում փնտրել, գտնել ցեղասպանության իրականացրած դահիճներին, Թայլաթին, Էնվերին, Ջեմալին, Նազմին, Վեհայեդին Շաքիրին եւ 21-ից 22 թվականներին հայ վրեժառուները վերացնելով այս բոլորին մնացին հայոց պատմության մեջ փառք ու պատիվ նրանց Արշավի Շիրակյան, Արամ Երկանյան, Պողոս Տեր-Պետրոսյան, Ստեփան Ծաղիկյան, Հակոբ Մելքումով հայ վրեժառուների այս աստղաբույրը իհարկե ղեկավարում էր Սողոմոն Թեհլերյանը, որը 1921 թվականին 100 տարի առաջ մարտի 15-ին Բեռլինում սատկացրեց Շուն Թայլաթին։ Թայլաթն էր, գիտեք, ներքին գործոս նախարարը եւ Թայլաթն էր այս ամբողջ ցեղասպանության ամենա կազմակերպիչներից մեկը եւ հետաքրքիր էր դատը տեղի ունեցավ Բեռլինում, Եվրոպայի կենտրոնում եւ ամբողջ մարդկությունը, Եվրոպայի հասարակությունը, Եվրոպայի առաջադեմ մարդկությունը հասկացավ, որ հայերի հանդեպ տեղի ունեցել ցեղասպանություն, դատի ժամանակ Թեհլերյանը արդարացվեց եւ նա ասեց, միշտ էր ասում եւ ես մարդ եմ սպանել, բայց մարդասպան չեմ։ Թեհլերյանի արարքը
կարծեք թե մի փոքր մեղմացրեց հայերի վիշտը եւ նորից եմ կրկնում մեր ժառուները Նեմեսիս ծրագիրը շարունակելով իրականացրեցին բոլոր պարագլուխների մահապատիժը չմոռանանք որ մեր հաղորդումն է կոչվում Նեմեսիս եւ մենք պետք է վրեժ լուծենք մեր ազգային պետականության մեր հայրենիքի այս կրած վնասների համար այսօր իմ հյուրն է հայրենասեր ազգասեր արժանապատիվ հայ տնտեսագիտության թեկնածու հայ-ռուսական սլավոնական համալսարանի ավագ դասախոս Հրանտ Հարությունյանը։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, մեր հրավերը չմերժելու համար, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեզ հյուր ենք ալելու համար, մենք այսօր մեր հյուրի հետ բնականաբար տնտեսագիտության թեկնածու է, այսօր մեր հյուրի հետ կխոսենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, հայ-թուրքական սահմանը բացելու մասին, հայ-թուրքական առևտուր հայերի եւ թուրքերի մեջ առևտուր անելու մասին մեր արտի իշխանությունները շատ են ոգևորված Թուրքիայի հետ սահմանը բացելու եւ կարգին առևտուր անելու ապաշրջափակելու երկիրը, բայց մոտավորապես 10 տարի առաջ փորձեցին նախկին իշխանությունները երկկողմ համաձայնություն գալ հայ-թուրքական սահմանը բացելու համար, բայց այդ ժամանակ Թուրքիան միանգամից դրեց նախապայմաններ, ասենք նախ ինչու փակվեց սահմանը 1993 թվականին, երբ որ մեր Արցախյան պատերազմում մեր զորքերը փայլուն հաղթանակներ էին տանում Ադրբեջանի նկատմամբ, Թուրքիան շրջափակեց Հայաստանը, փակեց ճանապարհը, սահմանը 1993 թվականին։ Դրանից հետո միշտ նրանք փորձում էին բացել, խոսակցություն տանել սահմանը բացելու մասին, բայց միշտ նախապայմաններ էին առաջ քաշում եւ Ցյուրիխյան պայմանավորվածություններն էլ փակուղի գնացին, որտեղ իրենք նախապայմաններ առաջարկեցին, որոնք մերժեցին Հայաստանի իշխանությունները, որոնք էին այդ նախապայմանները ցեղասպանության ճանաչումից հրաժարում, պահանջատիրությունից հրաժարում եւ Արցախից հրաժարում։ Հիմա մեր իշխանությունները շատ ողջավորված են հայ-թուրքական սահմանը բացելուց։ Այսինքն թուրքերը նախապայման չեն դնում, այսինքն Արցախին տիրեցին, Արցախը ստացան, հիմա ճանաչման եւ պահանջատիրության հարցը մեր Հայաստանի Հանրապետության իշխանությունը ետին պլան է մղում, վերջերս ինչքան հիշում եմ, արտգործնախարարը Արժեի ամբիոնից հայտարարեց, որ Թուրքիան այլևս նախապայման չի դնում։ Այսինքն ինչի չի դնում Թուրքիան։ Կարմիր կովը կաշին չի փոխի։ Թուրքիան չի դնում, որտեղ նախապայմաններն ընդունվել են Հայաստանի Հանրապետության կողմից, թե ինչ որ խաղեր կան, որոնք մենք չգիտենք։ Ինչևէ, այս իրավիճակում հնարավոր է բացել հայ-թուրքական սահմանը։ Հնարավոր է գառանը պահտալ գալի երախում։ Հնարավոր է այս ամեն ինչից օգուտ քաղել։ Մենք կարող ենք շահեկան լինել այս հարցում։ Բավականին խորքային հարց եք բարձրացնում, ինչու խորքային, որովհետև այն բացի տնտեսական լինելուց, այն նաև գեղոքաղաքական է, այն նաև պատմամշակութային է, հաշվի առնելով, որ Թուրքիայի հետ ունենք մենք պատմական նման դաժան անցյալ, եւ որը տեսնում ենք հիմա եւս շարունակվում է, քանի որ ի տարբերություն Հոլոքոստի, երբ որ գերմանացիները ներողություն խնդրեցին եւ զգալի փոխհատուցեցին, ինչը հնարավորություն տվեց գոնե պատմամշակութային առումով հարաբերություն ունենալ տվյալ երկրի հետ հрьяաներին, ապա Թուրքիան շարունակում է նույն ցեղասպան քաղաքականությունը։ Պարտադիր չէ յաթաղանով անի դա։ Դա անում է շրջափակելով, տարբեր պատրվակներով, խրախուսելով պատերազմը վերջին ամիսներին մենք դրա դրսևորումը տեսանք։ Եվ դա նորություն չէ, եւ դա գալիս է բոլորիս հայտնի պանթուրքիստական, պանիսլամիստական ծրագրից, Թուրքիան համարում է մեր թշնամի Ադրբեջանը եղբայրական ժողովուրդ եւ այդպես էլ կա, եւ դա նրանք չեն էլ թաքցնում։ Եվ ձեր բարձրացրած հարցը ես լինելով տնտեսագետ իհարկե կոռեկտ չեմ համարում այդ հարցին պատասխանել զուտ տնտեսագիտորեն։ Եվ ես նույնիսկ ավելին ասեմ, այն տնտեսագետները, որոնք որ տարբեր ուսումնասիրություններ են անում, տնտեսական հաշվարկներ են անում, ինչ որ վերլուծություններ, վիճակագրություն եւ այլն, ես չեմ ցանկանում արտահայտվել այդ երևույթի վերաբերյալ, բայց ուղղակի ասեմ այն, որ դա կոռեկտ չէ։ Քանի որ նման իրավիճակում, նման երկրի հետ ուսումնասիրել սահմանի բացումը զուտ տնտեսական շահով, դա ուղղակի միամտություն է, լավագույն դեպքում։ Եվ մեկ այլ դեպքում միտումնավորություն որոշակի ճակերտավոր հայերի մենք գիտենք ինչի են մենք գիտենք որ չկա գյուղ շունչը լինի
շների պակաս հայազգը չունի, երբեք չի ունեցել, եւ կան նաեւ միտումնավոր հայեր, որ միտումնավոր խրախուսում են հայ-թուրքական սահմանի բարձրացմանը, թե չնայած լավ էլ գիտակցում են, որ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Հիմա եկեք փորձենք սառը գլխով վերլուծել։ Տարիներ շարունակ մատուցվել է այդ հարաբերությունը իբրև թե եթե մենք մի կողմ դնենք պատմական անցյալը, հա, փորձենք ընթառաջ գնալ, սահմանը կբացվի, սա կլինի, նա կլինի, նա կլինի, եւ երկիրը կզարգանա։ Մենք տուժում ենք, այսպես կոչված, հա, այդ իրավիճակից։ Բայց տարիները ցույց են տվել, որ մենք ունեցել ենք երկնիշ տնտեսական աճ տարիներ շարունակ, սահմանափակ վիճակով, այո։ Եվ ժամանակակից տնտեսակարգը այնպեսին է, որ բնավ կարիք չկա սահմանի բաց լինել, իհարկե դա խթան է, բան չունեմ ասելու, որպես տնտեսագետ չեմ կարող մեղանչել, բայց բնավ կարիք չկա սահմանի բացման, որպեսզի դու զարգանաս։ Ինչու, որովհետև այսօր կարող է ծրագրային պրոդուկտ արտահանվել զուտ օնլայն եղանակով, ընդհանրապես տրանսպորտից չօգտվելով եւ ավելի թանկ եկամուտ ստանա երկիրը տվյալ պրոդուկտից։ Իսկ մենք գիտենք, որ Հայաստանի ապագան միայն գիտելիքահին հենքն է, մենք չունենք Չինաստանի նման էժան ծավալային աշխատուժ կամ ասենք թեկուզ այս Թուրքիայի նման հողատարածքներ, հա, մեր հայկական հողատարածքներն են, էլի արևահամ պտուղներ կան այնտեղ, երբեմն ես այդ թուրքական ապրանք որ ուտում եմ, ես ցավում եմ, որ մեր հայկական համն եմ զգում, բայց թուրքական է, հա, ինչ անես, թուրքական է։ Հիմա հարցին հարկավոր է մոտենալ 3 հարթությամբ։ Անպայման առանց այդ 3 հարթության հարցը կոռեկտ չի, ի սկզբանե կոռեկտ չի ձևակերպված, ինչ վերլուծություն էլ ուզում ես արա։ Եվ ընդ որում տնտեսական ուսումնասիրությունը որպես հարթություններից մեկը ամենաթույլն է այս հարթություններից։ Ստեղ կա գեոքաղաքական հարթություն, որը կա հիմա ներկայիս ինտեգրացիոն ամբողջ աշխարհի ինտեգրվող երկրները չեն կարող գեոքաղաքական դերը թողնել։ Անկամ հսկա տնտեսական ուժ ունեցող երկրները ենթարկվում են այդ գեոքաղաքական դերին։ Հիմա մենք այդ մասին կխոսենք, որը պայմանավորող է տնտեսականը։ Քիչ չեն այն երկրները, որոնք տնտեսական շահի տեսանկյունից շատ ավելի շահավետ երկրների հետ չեն համագործակցում, գնում են դեպի գեոքաղաքական շահը, որտեղ դա ավելի ստրատեգիական է, դա ավելի հեռանկարային է եւ երկրի ինքնորոշման, սուվերենության, ստրատեգիական ինքնապաշտպանության, որոնք շատ ավելի կարևոր հանգամանքներ են, քան տնտեսական շահը, առաջնային պլան է մղում գեոքաղաքականը։ Դա որպես երկրորդ հարթություն։ Եվ իհարկե երրորդ հարթությունը, որի մասին չենք կարող չխոսել էլի տվյալ պարագայում, համատեքստից ելնելով, դա պատմամշակութային համատեքստն է։ Հիմա եթե ես սկսեմ խոսել պատմամշակութային համատեքստից եւ կարևորից, հա, եւ իջնել դեպի գեոքաղաքական եւ տնտեսական, մենք կարող ենք կեսից ընդհատել այս քննարկումը եւ ընդհանրապես չխոսել տնտեսականի մասին, որովհետեւ դա արդեն անիմաստ կդառնա։ Բայց քանի որ մեր հանդիսատեսին հաճախ են հրամցնում այդ կներեք պետք է ասեմ կուտը, այո, մենք կխոսենք նաեւ տնտեսականի մասին եւ կապացուցենք, որ կոնցեպտուալ առումով Հայաստանը բացարձակ ոչ մի շահ չունի եւ այստեղ Թուրքիան նախապայման է դնում, չգիտեմ ինչ որ մենք պետք է հարմարվենք, ինչ որ բանում զիջենք, դա բացարձակ քննարկումից դուրս է։ Եթե նույնիսկ մենք հաշվարկել չանենք, կոնցեպտուալ հարթության մեջ նայենք խնդիրը, հա, ես հիմա չեմ ուզում մեր հեռուստահանդիսատեսին ինչ որ թվային, ինչ որ ստատիստիկ, ինչ որ բաներ անել, հայ-թուրքական տնտեսական հարաբերությունների մասով կան ատենախոսություններ, աշխատանքներ, մենագրություններ եւ այլն, դրանք կարող են մարդիկ բացել, ծանոթանալ, բայց դրանից ավելի կարևոր հարցեր կան, որոնց մասին կուզենայի այս մեծ կարճ ժամանակը տրամադրենք։ Այսպես, սկսենք պատմամշակութայինից։ Ինչ է տեղի ունեցել։ Բոլորս գիտենք, ես չեմ ուզում կրկնվել։ Հիմա հարց, արդյոք հայ ազգը կարող է իր ազգային արժանապատվությունը ստորադասել տնտեսական շահին։ Ցանկացած շահ ուզում է լինել, անգամ եթե Թուրքիայի հետ համագործակցությունը ապացուցվի, որ մեզ տալու է գերտնտեսական աճ, հա, մեծ շահույթ։ Հիմա ես չգիտեմ, էլի կա արդյոք մի այդպիսի հայ կամ ընդհանրապես մոլորակի վրա մի այնպիսի մարդ, որին արժանապատվությունը ավելի ստորադասվում է, քան իր գրպանի գումարը։ Գուցե կա։ Կան, այո, կան, բայց արդյոք մենք պիտի այդպիսին լինենք։ Կամ արդյոք մեր ազգի մեջ, իհարկե, եւ կամ արդյոք մեր ազգի մեջ մեծամասնությունը ժողովրդի, հա, ես նույնիսկ շատ ավելի կոպիտ արտահայտվեմ, այդպիսին է, որ կարելի է այդ
այդ ռեսուրսի վրա հենվելով գնալ հանուն տնտեսական շահի ստորադասել։ Այո, ինչքան էլ մենք մեզ թերագնահատում ենք, մենք շատ նման ենք շատ այլ ազգերը եւ մարդ ենք եւ ունենք մեր արժանապատվությունը, ինքնասիրությունը, մեր ցավը, մեր վիշտը եւ մեր հիշողությունը։ Եվ հիմա երբ որ խոսում ենք պատմամշակութայինից եւ համադրում ենք Թուրքիայի կեցվածքը, բավականին լկտի կեցվածքը, լկտի թե քաղաքական, թե դիվանագիտական, ամեն առումներով, այո, նա չէ թաքցնում, այնպեսի տպարություն է, որ նա բառեր չեմ ուզում ուղղակի ասել, դուք հասկացաք։ Եվ այս պարագայում մեզ ինչ է մնում անել, մեր արժանապատվության կեցվածքով շարունակել լինել։ Իհարկե եղել են նախագահների կողմից քայլեր, բայց այդ քայլերը հաճախ ես համոզված եմ ներքուստ, եղել են դիվանագիտական, որ տեսեք, որ Հայաստանը չէ պատճառը, այդ Թուրքիան է, այդ քայլերը եղել են դիվանագիտական, ապացուցելու համար եւ ընդգծելու համար Թուրքիայի նման մերժողական կեցվածքը։ Եվ ես այդ առումով ողջունում եմ, այնպես չի, որ ես քննադատում եմ որևէ իշխանության նման բաց լինելը Թուրքիայի հանդեպ։ Եվ կրկին անգամ ապացուցվել է, որ Թուրքիան բավականին փակ եւ նման տեսակի ոչ կոնստրուկտիվ մեղմ ասած կեցվածք ունի, ինչը որ շահարկվել է եվրոպական եւ այլ երկրների կողմից, ինչը որ լավ է։ Հա, ինչը որ լավ է, Թուրքիային ինչքան հնարավոր է թող ճնշեն այդ առումով, հա, չնայած չեն կարողանում ճնշել, բայց ամեն դեպքում։ Հիմա, այս հարցը մի պահ թողնենք մի կողմ։ Կիսաբաց։ Եվ որտեվ սա չլուծվող հարց է, սա մեզանից կախված էլ չի ինչ-որ իմաստով։ Ես համոզված եմ, որ եթե հայ ազգի մեծահոգությունը դարերով այնպիսի ապացուցված գործոն է, որ խորությունը, մեծահոգությունը, մարդասիրությունը ի վերջո առաջին քրիստոնյա երկիրն ենք։ Չգիտեմ բարով թե ոչ բարով, իհարկե դա էլ են քննադատում ներկա օրերին, հա, սխալ են անում, բայց ես անգամ դա չեմ ուզում քննարկել, ամեն դեպքում մարդասիրության մեծագույն արժեքներ կան քրիստոնեության մեջ, ինչը որ մենք, որի կրողը մենք ի սկզբանե ենք։ Եվ այս պարագայում Թուրքիայի նման կեցվածքը համադրելով մեր պոտենցիալ այդ վերաբերմունքի հետ, որը կարող է լինել առ թուրքեր եւ Թուրքիայի միջալու ժողովրդի հանդեպ մենք ոչինչ չունենք։ Թուրքերի մեջ շատ լավ մարդիկ կան։ Բայց պետական քաղաքականություն։ Ես, այո, բայց պետական քաղաքականությունը եւ թուրքական գենի մեջ ի վերջո այդ անասնական բնազդը, որ կոտորել, ոչնչացնել էլի գերիներ։ Միջալուց նույն թուրքական գենը կրում են նաեւ ադրբեջանցիներ շատ հերոսակներ, որոնք որ ինչ են ոնց են վերաբերվում գերիներին, այդ բոլորին ականատես են։ Այո, կարելի է ի վերջո հաղթել, մատնել պարտության, բայց ոչ նման ձեռագրով, հա։ Հիմա այս պարագայում ուրեմն միանշանակ դա որպես գործոն մեզանից չէ կախված եւ լավ է որ այդպես է մենք մեր արժանապատվության կրողն ենք։ Երկրորդ հարցը հանգամանքը, որ մյուս երկրները, որոնք որ միասին առևտրի մեջ են մտնում, իհարկե հաշվի են առնում գեոքաղաքական ստրատեգիական գործոնը։ Ուրեմն աշխարհակարգ է փոխվել։ Առաջին երկրորդ համաշխարհայինից պատերազմից հետո ընդհանուր գլոբալ տնտեսությունը ունեցավ երկու բևեռ։ Սովետական միություն իր հարակից երկրներով, սոցիալիստական երկրները եւ նաեւ այլ երկրներ, որոնք սոցիալիստական չէին, բայց հարում էին ինչ որտեղ նույնիսկ եվրոպական երկրներ, հա, ասենք Գերմանիան մինչեւ վերջին տարիներին սոցիալիստական էր։ Գաղափարապես էլ, տնտեսապես էլ եւ բևեռ էր, Սովետ միությունը բևեռ էր եւ Ամերիկան որպես երկրորդ բևեռ։ Տարիներ շարունակ ամբողջ աշխարհի տնտեսակարգը այս երկու բևեռների շուրջ էր պատտվում։ Բայց այս վերջին տարիներին ինտերնետի, տնտեսակարգի փոփոխության հետ հեղափոխություն է տեղ ունեցել, որի մասին քչերն են խոսում։ Աշխարհակարգ է փոխվել տնտեսական առումով։ Հիմա չկա երկու բևեռ։ Հիմա կան ռեգիոնալ ինտեգրացումներ։ Եվ այս ռեգիոնալ ինտեգրացումներում որ երկիրը որ չի մասնակցում, նա դուրս է մնում տնտեսակարգի որևէ շերտից եւ մատնվում է մեկուսացման։ Իհարկե, եթե մենք լինեինք Իրանի նման բազմարեսուրս եւ քիչ թե շատ ինքնաբավ հնարավորության պոտենցիալով երկիր, մենք կարող էինք այդ քայլին գնալ, բայց Հայաստանը դատապարտված է լավ իմաստով լինել այդ ինտեգրացիոն բլոկներից որևէ մեկում։ Հիմա մեր տարածաշրջանում ինչ բլոկներ կան։ Միամտաբար շատերը կարծում են էլի, որ կա ռուսական եւ ամերիկյան հակասություն, հա, տնտեսական, հա, ինտեգրացման ինչ որ խաղ եւ ասում են, հա, ինչ կա, Ռուսաստանը չենք ինտեգրվի, ինտեգրվենք ԱՄՆ-ը։ Կներեք, բայց այդպես չէ, վաղուց արդեն այդ երկբևեռությունը քայքայված է, ինքնին Ռուսաստանը արդեն բևեռ չէ,
Ռուսաստանը շատ լավ հասկանում է, որ տնտեսական միջավայրում նա պետք է ինտեգրման բլոկում լինի, ինտեգրված բլոկում անգամ մեծ ռեսուրսներով հարուստ Ռուսաստանը այսօր գիտակցում է այս շահը ինտեգրված լինելու հարակից երկրների հետ։ Եվ Ռուսաստանը այս առումով բավականին օբյեկտիվ է եւ արդարացի։ Բոլոր երկրներն են այս առումով արդարացի։ Երկրորդ բլոկը, որ ռուսական բլոկի հետ հիմա ես այդ մասին խոսեմ, հա, ինչպիսի բլոկ է իրենց ենթադրում ռուսական, այսպես կոչված ռուսական բլոկը։ Երկրորդ բլոկը դա ոչ թե ամերիկյան, այլ թուրքական բլոկն է։ Եվ դա ակնհայտ է, ես զարմանում եմ մի շարք տնտեսագետներ, որոնք միամտաբար կամ գիտնական մարդիկ կան, ինձ ասում են դե ամերիկան կամ ասում չէ, Եվրոպան։ Չկա հիմա այս տարածաշրջանում միգուցե անուղակի սատարում են Թուրքիային, որտեղ Ռուսաստանին են դեմ, բայց ուղղակիորեն այստեղ ակնհայտ ընդգծված առանց միամիտ լինելու կարող ենք տեսնել, որ դա թուրքական բլոկն է Ադրբեջանի հետ եւ դեպի արևելք։ Հիմա պատկերավոր ասենք Թուրքիան Ադրբեջանի հետ դեպի արևելք ձգվող ինտեգրացիոն բլոկ է ուզում ստեղծել, հա, այդ մուսուլմանական երկրների հետ, մեծ Թուրանի այդ թվում նաեւ իդեպ ասեմ, հիմա այդ տնտեսական ինտեգրացումը շատ ավելի կարևոր է Թուրքիայի համար որպես տակտիկական քայլ, քան ստրատեգիական ինչ որ գաղափարախոսությունը թուրանական, հա, այդ մեծ բանթուրքիստական։ Հիմա շատ ավելի վճռորոշ է լինելու Թուրքիայի համար այդ տնտեսական ինտեգրմանը հասնելը։ Դրանից հետո արդեն այդ ստրատեգիական իր նպատակները ինքնըստինքյան տարիների ընթացքում հավատացեք ձևավորվելու են։ Երկրորդ բլոկը ուրեմն Թուրքիան է։ Հիմա Հայաստանը պետք է կողմնորոշվի։ Կամ Թուրքիայի Ադրբեջանի հետ ինտեգրվի, կամ Ռուսաստանի եւ իդեպ Ռուսաստանն էլ հյուսիս-հարավ ինտեգրացում է ցանկանում դեպի Սիրիա։ Հայաստանը եւ այստեղ Հայաստանը ինչպես մեր ճակատագիրն է տարիներ շարունակ դուք պատմության մասնագետ եք, ինձանից լավ պիտի որ հաստատեք այդ փաստը, Հայաստանը դարերով եղել է խաչմերուկների կոնֆլիկտի կիզակետում։ Հիմա բայց դա եւ լավ է եւ վատ։ Իհարկե կոնֆլիկտի մեջ հայտնվելը վատ է, որտեղ դու անընդհատ լարված ինչ-որ գեոքաղաքական քայլեր որոշումների անելու ճանապարհին ես։ Բայց եթե դու կարողանում ես քո դիրքը, աշխարհագրական, պատմական եւ այդ գեոպոլիտիկ դիրքը իշահ քեզ եւ հարևաններիդ կարողանաս օգտագործել, դու կարող ես շահական դուրս գալ, չէ՞, այդ վիճակից հանդիսանալ խաչմերուկում եւ օգտվել։ Հիմա Հայաստանն է, որը պետք է ընտրի։ Ես այս հարցը միամիտ եմ համարում։ Ինչի, որովհետև եթե մենք լինեինք Թուրքիայի հետ, հա, մի պահ պատկերացնենք, հիպոթետիկ, Թուրքիայի հետ չունենայինք այդ պատմական անցյալը։ Կամ լինեինք մահմեդական։ Եվ լինեինք մահմեդական անգամ, եւ լինեինք եղբայրական երկիր Թուրքիայի հետ, հա, անգամ։ Այս դեպքում կարելի էր դնել տնտեսական, ընդ որում իմաստ ուներ անգամ այս դեպքում տնտեսական շահեր ուսումնասիրել եւ նույնիսկ լինելով մահմեդական երկիր գալ անգամ այս դեպքում գալ որոշման, որ չէ մեզ համար ավելի ձեռնտու է Ռուսաստանի հետ հյուսիս-հարավ այդ ինտեգրման բլոկում լինելը, այլ ոչ թե արևելք-արևմուտք թուրք-ադրբեջանական բլոկում։ Ինչու, որովհետև մենք կանգնած ենք բնաջնջման եզրին, ընդամենը մեկ քաղաք պետություն ենք 3 միլիոն։ Դե պատկերացրեք Մոսկվայի նման քաղաքը Մոսկվան տարածքով մեզանից 3 անգամ տարածքով միգուցե Հայաստանից, եթե ագլոմերացիան չհաշվենք, բայց բնակչությամբ իր տնտեսական պոտենցիալով այդ վիրտուալ տարածքով, տնտեսական տարածքով եւ դեմոգրաֆիկ տարածքով, հա, պատկերավոր ասված, մեզանից իհարկե պատիկներով է մեծ, 3-4 անգամ է մեծ, հիմա արդեն գնալով արտագաղթ, գնալով ծնելիության անկում, Զոհեր 5000-ից ավել զոհ ունեցան։ Զոհը ծնելիությունը, մինչև զոհն էլ մենք ունենք կատաստրոֆիկ դեմոգրաֆիկ խնդիրներ։ Ես որոշ ուսումնասիրություններ ունեմ, եթե հետաքրքրի կարող եմ նաև մեր տրամադրել, նաև քննարկել։ Մենք դեմոգրաֆիկ խնդրի առաջ ենք կանգնած, անգամ եթե մենք տնտեսապես շահենք, բայց մի քանի տարի հետո այստեղ թուրքական, ասենք, ընտանիքներ եւ թաղամասեր առաջանին, հիմա Եվրոպան այդ վտանգի առաջ է կանգնած, անգամ Ֆրանսիան, Գերմանիան հիմա այնտեղ այնքան սկսել են ազգայինը պահել, այո, իրենց տոլերանտության զոհն են դարձել։ Հիմա այս տեսակետից էլի հարց է առաջանում, տնտեսական շահն է ավելի գերակա, թե ազգայինը։ Լինելության գոյատևման խնդիրը, ուրեմն սա շատ փափուկ գենոցիդ կարող է հանդիսանալ, շատ հանգիստ, առանց ընդ որում շատ միամիտ են թուրքերը եւ ադրբեջանցիները, եթե նրանք պատերազմ չսկսեին Արցախում, իդեպ դա նրանք գիտակցել են։
Ես կարծում եւ հիմա հաճախ այդպիսի փափուկ հայտարարություններ են անում, որ մենք պատրաստ ենք Հայաստանի հետ գնալ երկխոսության եւ այլն։ Ադրբեջանն ասում է պատրաստ ենք, բանակ է զինում, Ադրբեջանը մանկապարտեզից հակաթուրքական քարոզչություն է անում։ Դե բոլորս ենք հասկանում, ինչի է պատրաստ, իր հայտարարությունը ուր է տանում։ Իհարկե, խելոք հայերը իր համար շատ ավելի ցանկալի են, կուտ ուտում են եւ ինքը եթե պատերազմող հայ չլինի, խելոք իր համար հային որտեղ ասի քշա այդ ուղղությամբ գնա հայը, էլ ինքը ինչի զենքով կանի այդ ամեն ինչը։ Ինքը զինվում է, որպեսզի ստիպի, որ հայերը խեղճանան, որպեսզի հայերը ասեն, դե լավ, Արցախը թող գնա, բայց մեզ համար Արցախը, նման տգետ կներեք թող վիրավորվեն անգամ, եթե ինչ-որ մեկը պիտի վիրավորվի, ես հիմա այնպիսի հոգեբանես մարդ եմ ի վերջո, բացի այն, որ մասնագետ եմ, հա, ես վիրավորվում եմ, որ իմ ազգակիցներ, որոշ նման մեր ազգակիցներին նման մտայնություն են սերմանել ուղեղներում։ Եվ մարդիկ միամտաբար դա հավատացել են, որտեվ եթե անգամ դա այդպես լիներ, դա ինքնին սխալ է, որտեվ ոչ ճիշտ է, հայրենիքն ավելի թանկ է, քան անգամ խաղաղությունը, անգամ իմ եւ ձեր կյանքը, որտեվ այդ հայրենիքի համար հազարավոր կյանքեր են գնացել։ Ինչքան այրուն է։ Այո։ Հիմա մենք չենք գնահատում ուրեմն այդ անցած կյանքերը, եթե մենք այդպես հանգիստ ասում ենք, դե լավ, թող իմ եւ իմ զավակը խաղաղ ապրեն, էլ հարց է խաղաղ կապրեն, թե չէ, անգամ եթե դա դարձել Արցախ։ Ես գիտեք ինչի եմ ուզում միտքս զարգացնել, անգամ եթե դա այդպես է, խաղաղ է, դա ինքնին էլի թերի է այդ մտայնությունը, բայց այստեղ մենք միանշանակ շատ ավելի վտանգված ենք, միանշանակ պատերազմ է լինելու, միանշանակ վերացման վտանգը շատ ավելի սուր է դրված։ Եվ այն մարդիկ, ովքեր այդպես են մտածում, իրանք հույս ունեմ, նրանց մեջ կան, որ պատրաստ չեն զուրվելու, բայց այդպես մտածում են, միամիտ են, այսպես ասեմ, հա։ Հիմա այս համատեքստում անդրադառնանք մեր տնտեսական խնդրին։ Այս համատեքստում ինչ տնտեսական շահ կարող է կոմպենսացնել նման գեոպոլիտիկ, հա, ասենք ոչ մի։ Հիմա այս իշխանությունների պատճառաբանում են, որ Վրաստանի հետ սահմանը փակ է, Իրանի հետ փակ է, Իրանով հիմա անցնելու է մեղրիով գնացքը, գիտեք, այդ ինչ որ Իրանի հետ բաց է եղել, Վրաստանի հետ էլ քիչ թե շատ բաց է եղել։ Քանդեցին։ Եթե մեր այս իշխանությունները ովքեր այդպես են ասում, Իրանք համապատասխան քաղաքականություն վարած լինեին, Իրանի հետ էլ լավ բաց կլինեն, Վրաստանի հետ էլ Ռուսաստանի շահերից ելնելով Վրաստանը կզիջեր, որտեղ Վրաստանը Թուրքիայի ենթակա երկիր է դարձել արդեն։ Հիմա ես այդ մասին կխոսեմ, երբ որ խոսեմ տնտեսական։ Իհարկե Վրաստանը Հայաստանի նման չուներ պատմամշակութային կոնֆլիկտ Թուրքիայի հետ, եւ Վրաստանին կարողացան արևմտյան ուժերը պոկեն Ռուսաստանից, դա բոլորս գիտենք։ Եվ հիմա Վրաստանը դրա դառը պտուղներն է ուտում։ Ուտում է, որովհետեւ տարածքային որոշակի ավտոնոմիաներ է կորցրել եւ հիմա տնտեսական գերիշխանության տակ է գտնվում Թուրքիայի եւ հիմա Թուրքիան է որոշում այնտեղից ինչ արտահանի ներմուծի եւ որ երկրի մեքենաները կարող են ազատ տեղաշարժել առևտուր անել եւ դա է պատճառը նաեւ որ հիմա Հայաստանը խնդիրները շատացել են Վրաստանով առևտրի պատերազմի օրերին մեր մարդասիրական օգնությունը չէ կարող այդտեղ իհարկե Թուրքիայի մատը խառն է միանշանակ այդտեղ միամիտ պետք է լինել որ չհասկանալ այս ամենը Հիմա գեոքաղաքական հարցն էլ քիչ թե շատ փորձեցինք շոշափել։ Հիմա անցնենք տնտեսականին։ Իհարկե ես ասում կոռեկտ չէ տնտեսականի մասին արդեն խոսել, որտեղ այս ամեն ինչը գիտեք ինչի հետ եմ համեմատում ես։ Լավ, եկեք այդ համեմատությունը չանեմ, որտեղ կարող գրեհի քնչի, մի քիչ ավելի կոռեկտ մնանք եթերով։ Հիմա ամեն դեպքում, քանի որ ես տնտեսագետ եմ, դուք էլ ինձ որպես տնտեսագետ եք յուր կանչել, ես խոսեմ այն հիպոթեզից ելնելով, որ այս ամեն ինչը չկա։ Հիմա հասկանանք Արդյոք մենք ինչ-որ բան կորցնում ենք տնտեսական առումով, հա? Ետ ափսոսել կարելի է, որ մեր հարաբերությունները նման պատմական անցյալ ունեն եւ մենք կորցնում ենք, որ տնտեսությունը դրանից տուժում է, հարաբերությունը դրանից տուժում է։ Հիմա անցնեմ տնտեսականին։ Եվ ես հիմա մի բան պետք է ասեմ, ուղղակի ալեգորիա, համեմատություն։ Թուրքիայի հետ հիմա մեր սահմանների բացելը եւ Սենց լիովին ընկղմվել այդ ծովում, հա, նման է նրան, որ դու ունես մի փոքր մակույկ փայտից ու այդ մակույկով ուզում ես նավարկել
Այն էլ ոչ թե գետով, Փոթորկա այն էլ օվկիանոսով, կամ լավ ծովով թեկուզ, ծովն պակաս համեմատություն չի։ Ով ծովն էլ է ալեկոծվում եւ տվյալ մակույկի համար ծովն էլ է կործանիչ կուլ տվող, հա, ինչ որ բան։ Հա, բոլորս հասկանում ենք, որ նավարկելը շատ լավն է, անգամ Տիտանիկը սուզվեց, բայց եթե մենք ունենայինք մեծ հզոր նավ, որ ունի շարժիչ, որը շատ ավելի պաշտպանված է, գեոլոկացիոն համակարգ, անձնակազմ, ամեն ինչ։ Ես որ ասում եմ մակույկ եւ նավ, այդ ամբողջ իր հարակից աքսեսուարներով եւ անձնակազմով եւ անվտանգության համակարգերով, հա։ Եթե ունենայինք, այո, բոլորս էլ գիտենք, որ նավարկելը լավ բան է։ Հետով չէր ուզել Միջերկրածովյան, ինչ որ sense կրուիզ ունենալ, Թուրքիայով պատտվել, աշխարհով պատտվել, նավարկել ամբողջ աշխարհով ճակերտների մեջ նավարկել, հա, տնտեսական նավարկության մասին է խոսքը եւ տնտեսական շահերի օվկիանոս ներթափանցել, հա։ Բայց տվյալ պարագայում մենք ցավոք նորանկախ 30 տարվա երկիր ենք։ Մեր տնտեսության շատ ճյուղեր ունենալով պոտենցիալ անգամ չեն կարողացել զարգանալ տնտեսապես, ստանալ անհրաժեշտ բավարար մասշտաբի էֆեկտ, որպեսզի կարողանան տնտեսական շահավետության հասնել, որովհետև մասնագիտական մի բան ասեմ շատ կարևոր, որ բանից պարզվում է, որ միամիտ է կարծել, որ տնտեսապես մրցունակ լինելու համար բավարար է այն ռեսուրսները, որը դու ունես։ Օրինակ հիմա շատերը կարող են մտածել, չէ, Հայաստանը ունի խաղող, ունի ծիրան։ Բայց Թուրքիայի խաղողը ավելի էժան է։ Հիմա կասեմ ինչի է էժան, ոչ թե որ Թուրքիայում արևն ավելի լավն է կամ հողն ու ջուրը, մեր ջրից համով դժվար թե այդտեղ լինի, այո։ Հիմա այստեղ շատ կարևոր մի գործոն կա, որի մասին չենք մոռանում ենք խոսել, մասշտաբի էֆեկտը։ Մասշտաբի էֆեկտը հիմա Հայաստանը կարող է կոշիկ արտադրել, ճիշտ է, այո, բայց չունենալով մասշտաբի էֆեկտ չի կարող նման ինքնարժեք ունենալ ինչ որ Թուրքիան։ Ինչի որովհետև Թուրքիան արտադրում է տասնյակ հազարներով, իսկ Հայաստանն հնարավոր չէ այդքան արտադրել, իրացման շուկա չկա, ներքին շուկան է, չէ, ինչ որ չափով տնտեսությունը խթանում, որից հետո այդ ֆիրմաները կարող են դուրս գալ արտաքին աշխարհ։ Հիմա չունենալով մասշտաբի էֆեկտ, մենք դատապարտված ենք մրցակից չլինել անգամ այն ոլորտներում, որոնք մեր պատմական առումով մեր շահեկան ոլորտներն են, հա, ունենք մենք այդտեղ բացարձակ տնտեսական առավելություն։ Ես հիմա ասեցի խաղողը, բայց դուք կարող եք ասել ծիրանը, այն մյուսը կարող ասել գյուղատնտեսությունը։ հա, գյուղամշակող արդյունաբերությունը, անգամ հանքարդյունաբերության ոլորտում է պետք ունենալ մասշտաբի էֆեկտ։ Ցանկացած տնտեսական ոլորտում։ Հիմա այս պարագայում ես անգամ վերցնում եմ մրցակցային առավելություն եւ բացարձակ առավելության մեր ոլորտները։ Կոնցեպտուալ առումով մենք արդեն պարտվելու ենք Թուրքիայի հետ մրցակցելով։ Մենք հիմա էլ մեր ներքին շուկայում տեսնում ենք լոլիկ է եկել Թուրքիայից, ինչ որ Պակիստանից, չի ճանաչել Հայաստանի Հանրապետությունը Պակիստանից։ Դուք հիմա խոսում եք էլի պատմամշակութային ասպեկտից, բայց ես խնդրում եմ ձեզ, եկեք մի պահ դա մոռանանք, որպեսզի մեր հանդիսատեսին ավելի ցայտուն եւ ակնառու լինի տնտեսականը ու համոզվեն, որ զուտ միայն տնտեսականը դիտարկելով անգամ մենք շահեկան չենք։ Տանուլ ենք տալու։ Եվ հիմա մեկը կարող է նայել հեռուստացույց, ասի, բայ ավելի լավ չէ, որ մենք ավելի էժան եւ որակով ապրանք ենք ձեռք բերում։ Ավելի լավ է սպառողի համար, այո։ Բայց չէ որ տնտեսությունը միայն սպառողը չէ։ Այո, հիմա ես դրան էի հենց գալի, դուք միտքս որսում եք։ Չէ որ տնտեսությունը միայն սպառողը չէ, եւ ավելին։ Եվ շատ ավելի արտադրողն է, քան սպառողը։ Ինչը որովհետեւ այդ արտադրողը նաեւ սպառող է։ Եվ այստեղ մենք երկակի ենք կորցնում։ Ես չեմ ուզում նույնիսկ թվեր բերել, պարզ տրամաբանությամբ զգալի է, որ եթե ինչ որ հարաբերությունից միայն սպառողն է օգտվում, հա, գնում է Անտալիայում հանգստանում է, գալիս է կոպեկներով, ենթադրենք, չնայած այնտեղ էլ պակաս ծախս չի, բայց որակգին համամասնությամբ եթե նայենք, Անտալիան շատ ավելի մրցունակ է, քան այսօր մեր Սևանը, որը էկոլոգիական աղետի եզրին է, չէ՞։ Բնական է, որ այս առումով մենք օգտվում ենք, մեր սպառողը օգտվում է, բայց այն թե այդ գումարների արտահոսքից վերջերս հաշվել էին $250 միլիոն միայն տարեկան Հայաստանից ելք է գնում, այն էլ գրանցված եկամուտների արտահոսքն է դեպի Թուրքիա։ Բայց չգրանցված է ինչքան է, որքան հայեր են Վրաստանով գնացել, այնտեղ գումարներ ծախսել։ Իհարկե հայեր կան, որ գնում են այնտեղ մեր հայրենիքը պատմական նայելու կարոտից եւ այլն, ես դա չեմ քննարկում։ Բայց հայեր կան, որ ամեն տարի գնում են Վրաստան, ամեն տարի գնում են Թուրքիա, եւ այդ գումարները արտահոսում է Հայաստանից։
Ստացվում է, որ մենք անգամ մեր ներքին ռեսուրսներով որ Թուրքիան զենք գնի։ Զենք գնի եւ ռմբակոծի մեզ։ Հիմա դա էլի մենք գնում ենք պատմամշակութային եւ ավելի ռազմական հարթություն, եկեք փորձենք տնտեսականից դուրս չգալ։ Այս առումով մենք տանուլ ենք տալիս։ Տանուլ ենք տալիս կրկնակի, որտեղ այն, որ մեր արտադրողը, մեր սպասարկողը, հա, որը հյուրանոցում սպասարկում էր եւ գումար կաշխատեր, մեր մթերողը, որը որ այդ սպասարկման ոլորտի կամ գյուղմթերքի համար կամ վերամշակման համար կաշխատեր եւ կտար իր երեխայի ուսման վարձը, հարկ կմուծեր, որից կգնար զինվորին, այսինքն հավելյալ արժեք կստեղծվեր երկրում, զբաղվածության խնդիր կլուծվեր, որից էլ սպառումը եւս կավելանար, այսպիսով մեկ բառով ամփոփենք տնտեսական հարաբերությունները Թուրքիայի հետ, տվյալ տնտեսական զարգացման եւ մասշտաբի էֆեկտի փուլում Հայաստանի տնտեսության, դրանք վնասակար են Հայաստանի համար։ Եվ մենք միայն ուրախ պիտի լինենք, որ Թուրքիան սահմանը չի բացում, նախապայմաններ է դնում եւ միայն ուրախ պիտի լինենք, որ մեզ համար շատ կարեւոր իրավիճակում ենք գտնվում շահեկան եւ դրա մեղավորը Թուրքիան է դուրս գալիս։ Հակառակ դեպքում մեզ կմեղադրեին, կասեին Թուրքիան բացել է սահմանը, դուք ինչու չեք ուզում սա, դուք եք մեղավոր, դուք պահպանողական եք եւ այլն, ռուսամետ եք եւ այլն, նման կարգի անհեթեթ մեղադրանքներ կհնչեին։ Հիմա Թուրքիան, չգիտեմ, դիվանագիտորեն է դա անում, թե միամտաբար է անում, իդեպ նրանք դիվանագիտությամբ այդպես չեն փայլում, նրանք այլ հատկություններ ունեն, հա, իրենց մեղադրանքը դիմացինին, իրենց արածը դիմացինին վերագրելու եւ այլն։ Ամեն դեպքում չեմ ուզում հիմա այս Թուրքիան քննարկել Տվյալ դեպքում Հայաստանի համար բավականին բարենպաստ միջավայր է դիվանագիտորեն, որ Թուրքիայից է դուրս գալիս այդ պատը։ Այդ թող դուրս գա։ Մենք բացարձակ կարիք չունենք Թուրքիայի հետ հարաբերվելու, զարգանալու համար։ Եվ անգամ այն, որ ճանապարհ կբացվի Թուրքիայով դեպի Սևծով, հա, միգուցե կամ Երևանից, Նախիջևանից, կամ Երևանից, Նախիջևանից Բաքվով կներեք ընդհատեմ ձեզ 1980 թվականին Սովետական միության վերելքի զարգացման շրջանում մենք գնում էինք գնացքով Նախիջևան, Կապան էինք գնում։ Մեր դասախոսներ տանում են գնում ենք արշավանքի։ Ուրեմն պատկերացեք Նախիջևանով անցնելու ժամանակ խնդրեց, որ աղջիկներով այսպես գլուխներս բանանենք, պահենք, տղաներն էլ մեզ զրա դառնան, որտեղ պատուհաններով կարող են խփել, հարվածել։ Ես գիտեմ։ Ու պատկերացեք, դա սովետական ժողովուրդների անխախտ բարեկամության պայմաններ։ Հիմա այս ճանապարհը, որ մի փոքր հատվածով Հայաստանով է անցնելու, հետո Նախիջևան, հետո Մեղրի ու հետո Ադրբեջան մինչև Մոսկվա, այսինքն մինչև Ադրբեջանից Ռուսաստան հասնել Ադրբեջանը մեզ այսպես զենք զրահով պիտի պահի պահպանի մեր անվտանգությունը, ոչ հայ տեղ կհասնի, ոչ հայ մթերքը ապրանքը տեղ կհասնի, Ծիրանը Ադրբեջանում կուտեն, էլ ինչ Մոսկվա։ Այդ փաստը, որ մեր երկաթուղին կոտրել են պատուհանները եւ այլն, իմ ծնողները եւս ինձ պատմել են։ Այո, Բաքու գնալուց մշտապես է։ Եվ այո, այդ խնդիրը միշտ կա։ Ուրեմն հայ-թուրքի կռիվը ես չեմ առանձնացնում ադրբեջանցուն, որտեվ ադրբեջանցու հայի կռիվն էլ է նույն հայ-թուրքի կռիվ։ Այս կռիվը դարերով եղել է եւ իհարկե ոչ մեր ցանկությամբ, բայց ես ցավով պետք է ասեմ, որ ես հույս չունեմ, որ մոտակա 100-ամյակում այդ կռիվը կհարթվի, որտեվ դա կռիվ է ոչ միայն տարածքի, դա քաղաքակրթային կռիվ է։ Դա գենետիկ մակարդակի արդեն հասնող խնդիր է, կոնֆլիկտ է։ Ինչը ցավալիորեն այդպես է, բայց գիտեք, արտաքին թշնամին կարող է օգնել մոբիլիզացվելու համար։ Նույնիսկ երկրներ կան արտաքին թշնամի են հնարում, որպեսզի մոբիլիզացնել, իդեպ Թուրքիան հենց դրա համար է այս կռիվը սկսել, նաև միջամտում է, տարածքների է, էքսպանսիա է գնում Սիրիայում, Արցախում եւ իր ներքին քաղաքական կոնֆլիկտները որոշակի զսպաշապիկ հագցնելու առումով, այո, այդ Հայաստանը բնական ձևով ունի այդ արտաքին թշնամիները, անգամ ես մի բառով թշնամի եմ ասում, որտեվ փոքր եւ մեծ կապ չունի, նույն սանրի կտավ են։ Հիմա այս տեսակետից մենք ունենք մեր բնական մոտիվը գիտակցելու, ինքնակազմակերպվելու եւ ինչ որ ես նշեցի Թուրքիայի համար, զուտ միայն տնտեսականը, կարող եմ նշել նաեւ Ադրբեջանի համար։ Ադրբեջանը ունի էներգակիրներ, նա կարող է բավականին մատչելի ինքնարժեք ապահովել ցանկացած արտադրության ոլորտում, էլ կարող ենք չխոսել այնտեղ արևը, ջուրը, չգիտեմ, այնտեղ բնական պայմանները, որոնք
աքսիոմատիկ հենք են, հա, ասենք դրանք կան կամ չկան։ Հիմա Ադրբեջանը ունի այն ինչ որ առաջին նախապայմանն է ինքնարժեքի նվազեցման եւ նա կարող է իհարկե սուբվենցիաներ տալ, հա, դոտացիաներ տալ իր գյուղատնտեսություն եւ կարող է, ասենք, ամռան ընթացքում մեր գյուղացին, որ գյուղմթերքը բերում է, շուկա վաճառում է, բացարձակ չվաճառվել։ Բացարձակ չվաճառվել, որտեղ ադրբեջանական ապրանքը եւ թուրքական ապրանքը 5 անգամ էժան կլցվի մեր շուկա։ Հիմա էլի կարող ենք ասել, բա հա, լավ չի, որ մեր գները իջնեն։ Բայց մեր արտադրողը լավ մի տարի գները իջան դու տենց էժան առաջ, որպես սպառող օգտվեցիր։ Մեր գյուղացին սննկացավ, մեր բանկերը սննկացան, որովհետև գյուղացին չի կարողանում վարկմուծի։ Գործազրկություն առաջացավ, ես հենց հարակից էֆեկտները, մուլտիպլիկատիվ էֆեկտ կա տնտեսության մեջ, հա, եթե դուք ինչ-որ գումար եք ծախսում, ես ստանում եմ այդ գումարը, ես էլ եմ ծախսում ու գնալով մի քեֆ անողին քեֆ չի պակսի, հա, թումանյանական այդ գաղափարախոսության մեջ բարձում է տնտեսագիտական միտք կա։ Հա, ուրեմն եթե մեկը գումար է ծախսում տնտեսության մեջ, դա բազմակի էֆեկտ է ունենում։ Դա հարուցում է 10-ից ավելի մարդկանց ծախս եւ դրա աշխատատեղեր, գործատեղեր։ Նման իրավիճակում այդ կարճաժամկետ էֆեկտը, որ մենք կունենանք էժան ապրանքների, դա կարող է կործանարար դեր ունենալ ամբողջ տնտեսության եւ մեզ վրա եւ գամի պահ որ անգամ այդ գումարներ չունենանք որ այդ էժան ապրանքը գնենք։ Ես էլ չեմ խոսում այնտեղ գեոքաղաքական խնդիրների մասին, դեմոգրաֆիկ խնդիրների մասին, հա, ասենք սկսեն Ստեղ շինարարություն անել թուրքական կապիտալով, բանկ բացեն, հիպոթեկային տներ բան, մի քանի հայեր չկարողանան այդ վարկը տան, այդ տները գնեն, հետո սպառվի գույքի մեր բնակ ֆոնդի մեծ մասը թուրքերին է պատկանում։ Հետո կամաց թուրքերով բնակեցնեն, ադրբեջանցիներով բնակեցնեն, հավատացնում եմ ձեզ, 20 տարի հետո Հայաստանում ընտրություններում կհաղթի թուրքական պարլամենտ, վերջ հայկական իշխանություններն ասում են, այդ առանձնատները շքեղ անենք, վաճառենք, Հայաստանն ով է դա առնելու, կգան թուրքերը կառնեն։ Դե դա մի քիչ ավելի բոլշևիկյան գաղափարախոսություն է, հա, որ բոլորս լինենք աղքատ։ Չեն ասում, որ եթե նա հարուստ է, մենք էլ այնպես լինենք, որ հարստանանք, հա, բայց ես ձեզ ասեմ, դա ոչ թե գաղափարախոսություն է, շատ ուրախ պիտի լինեինք, որ անգամ դա գաղափարախոսության մակարդակի լիներ։ Դա պոպուլիստական կուտ է, որ տալիս են ժողովրդին ավելի գեղեցիկ բարեպաշտ երևալու համար եւ իրականացնելու համար այն քաղաքականությունը, որի ծիլերից արդեն մենք տեսնում ենք, թե դա որտեղից է գալիս եւ ուր է տանելու։ Եվ տեսնում ենք, որ ծառայում է թուրք-ադրբեջանական շահին շատ ավելի, քան մեր շահին։ Ես հիմա այս գաղափարական վերլուծությունը որ անում եմ, առանց թվերի ընդ որում։ Ակնհայտ է դառնում, որ թուրք-ադրբեջանական կոալիցիայում տնտեսական որևէ շահ Հայաստանը հետապնդել չի կարող, անգամ այն ոլորտներում, որտեղ ինքը ունի մրցակցային առավելություն, բացարձակ առավել։ Եվ ես դա ասում եմ որպես տնտեսագետ ամենայն պատասխանատվությամբ։ Եթե որևէ մի տնտեսագետ կարող է ինձ հետ վիճել այս թեմայով, ես պատրաստ եմ հանրային քննարկման նրա հետ արդեն զուտ տնտեսական ցուցանիշների առումով։ Բայց ես հիմա դրա ժամանակը չունենք այս ձևաչափով, ես համոզված եմ, որ Հայաստանը բացարձակ կարիք չունի ինչ որ բաներ զիջելու, չեմ ասում նման ինքնասիրության ազգային վերաբերող, անվտանգության վերաբերող հարցեր, որոնք միանշանակ անգամ տասնապատիկ անգամ ավել շահի դեպքում չպետք է զիջվեն, անգամ այդ դեպքում, բայց մենք չունենք էլ ախր տնտեսական շահ որևէ։ Իհարկե ճանապարհի բացումը կարող էր մեր հնարավորությունները ընդլայնել, բայց հնարավորություն դեռ չի նշանակում շահ, մանավանդ որ կա նման ռիսկ պատերազմական, նման, ասենք, արյունարբու տեսակի, հա, մենք գիտենք, որ տերորիստներին բերել են, լցրել են Ադրբեջանի տարածքով ամբողջ սահմանով, ով է պատասխանատվություն կրելու, հիմա տերորիստները որ արեցին, անգամ եթե Ադրբեջանը ցանկանա իր բերած տերորիստներին սաստել, կկարողանա արդյոք։ Ամերիկան առավելագույն մտահոգություն կհայտնի այդ առումով։ Ես չեմ էլ ուզում Ամերիկա եւ Եվրոպայի մասին խոսել, նրանք երբեմն անգամ մտահոգություն չեն հայտնում։ Մեր ֆոսֆորային զենքով 44 օր կոտորվեց ամբողջ ժողովուրդը ոչ մի բան չարեցի, բայց մի հատ Եվրոպային մի հոգու Համասերանոց շանը քարով խփում ես։ Այո, կարևորը դա է։ Խորհրդից ինչ որ ելույթներ են սկսում բարձրաձայնել, այստեղի հասարակական ճակերտավոր կազմակերպությունն են սկսում խոսել, բոլորս էլ արդեն հասկանում ենք, կներեք այնքան հոգնած ենք այդ ամեն ինչից։ Հիմա ես չգիտեմ իշխանությունը հաջորդիվ ուն է անցնելու, բայց որ անցնելու է դա ակնհայտ է։ Ես ուղղակի մաղթում եմ մեր հանդիսատեսին, ովքեր հիմա սա լսում են, մի փոքր ուղեղով մտածեք էլի, մի փոքր
մի կերեկենկուտը, որ տալիս են հակառուսական քարոզով, ինչ որ ավելի լավ արժեքներ են դեմոկրատական քարոզում դեպի Եվրոպա, դեպի Արևմուտք եւ այլն, դրանք բոլորը կուտ են։ Դրանք բոլորը կուտ են թուրքական էքսպանսիան այստեղ իրականացնելու համար։ Եվ ոչ Եվրոպային է այս տարածաշրջանում Հայաստանը ուղղակիորեն պետք։ Դրանց այո, պետք է Հայաստանում ոչ հակասական գեոքաղաքական իրավիճակ, որտիսի նրանք կարողանան թուրք-ադրբեջանական միջոցով իրենց էներգետիկ այլընտրանքը ունենան, գազամուղ նավթատար ունենան Ռուսաստանից պոկվելու համար։ Եվ սա հակասական է Ռուսաստանի համար, չի բխում Ռուսաստանի շահերից, բայց Եվրոպան հենց այդտեղ է շահագրգռված, որ չլինի Ղարաբաղի հարց, Արցախի հարց, որպեսզի կոնֆլիկտ չլինի, պատերազմ չլինի եւ հենց այն, որ որևէ նավթամուղ չռմբակոծվեց այս ընթացքում, խոսում է այն մասին, որ ներկա իշխանությունները սպասարկում են այդ արևմուտքի շահը, որը որ հետեւյալն է, Արցախի հարցը լուծել, ընդհանրապես պոտենցիալ կոնֆլիկտ չլինի այստեղ, որպեսզի իրենք հուսալի կերպով իրենց էներգակիրների հարցը այլընտրանքային ադրբեջանա-թուրքական Եվլախով ունենան այդ նավթագազամուղը եւ պոկվեն Ռուսաստանից եւ նաեւ կախված չլինեն ռուսական գազից, որը գնում է Եվրոպա, Ուկրաինայով, սա շատ պարզ մեխանիզմ է։ Մենք այդքան միամիտ ենք, արդյոք մենք այդքան միամտածել ենք 21-րդ դարում մենք հայերս, որ չենք կարողանում հասկանալ քամին որ կողմից որ կողմ է փչում եւ ցանկացած իշխանության քայլ ինչով է պայմանավորված, դրա տակ ինչով է թաքնված, ինչ է թաքնված։ Ես այդտեղ շատ խելացի պետք չի ինչ որ ստորագրություններով փաստաթղթեր ստորագրած ինտերնետում հրապարակել պետք չի որ հասկանանք թե ներկա իշխանությունները ինչ շահ են սպասարկում։ Ես որևէ քաղաքական ուժի չեմ հարում, անկարծես իմ խոսքը թող քաղաքական չհնչի։ Մենք կուսակցական չենք առավել։ Ցավոք հիմա ով ինչ խոսում է քաղաքականության են տանում, բայց ես որպես քաղաքացի այո, ես ունեմ զավակ ես երկրում եւ ես ուզում եմ իմ զավակը մենք մնալու ենք այստեղ։ Էլի պատերազմական երկրում թեկուզ ապրի, որտեղ դատապարտված ենք, բայց զոհվի հանուն հայրենիքի, այլ ոչ թե զոհվի հանուն ապիկար իմիտացիոն պատերազմական ինչ-որ բաների։ Հասկացաք ես ինչ եմ ասում։ Թեկուզ էլի զոհվի, ես տեսեք ինչ եմ ասում, ես անգամ գիտակցում եմ, որ ցանկացած ծնող պետք է պատրաստ լինի զավակին հանուն հայրենիքի զոհաբերելու եւ ավելի բարձր գնահատելու հայրենիքը մի կտոր հողը, քանի սեփական կյանքը չասեմ, զավակի կյանքը անգամ։ Բայց այս պարագայում, եթե պետք է իշխանությունը այն քամիներին սպասարկի, որոնք որ բացարձակ հայկական շահին չեն ուրեմն համադրվում։ Ինչու համար է ճանապարհը, եթե տաճար չի տանում։ Դրա համար մենք զոհեր տանք։ Բացարձակ։ Այդ դեպքում ավելի լավ է ուրիշի շահի չսպասարկենք, մենք անգամ թողենք գնանք ստեղից, հա ես շատ չենք կարող գնանք, սա մեր հայրենիքն է, իհարկե չենք կարող գնալ։ Ես միտքը դուք երևի հասկացաք, որ ես հենց գնալու մասին չեմ խոսում, բայց այնպիսի իրավիճակում են մեզ դնում, որ մնալ պայքարել նշանակում է սպասարկել թուրքերին։ Եվ նմանատիպ իրավիճակը, երբ որ տները այրում են եւ գնում են։ Հասկանում եք ինչ վիճակ, ինչ տրագիկ ողբերգական վիճակում ենք մենք հայտնվում, որ մարդ սեփական տուն այրելով է, այո, փորձում ավելի քիչ օգուտ տալ գոնե թշնամուն, հա։ Հիմա այնպիսի իրավիճակ չստեղծվի, որ մեր հայկական բուն, մեր պատմական այս մի փոքր մի բուռ հողում մենք ստիպված լինենք մեր ձեռքով քանդել մեր տունն ու տնտեսությունը, որպեսզի Թուրքիային օգուտ չտանք եւ Ադրբեջանին։ Աբսուրդ վիճակում ենք հայտնվել։ Աբսուրդ։ Ու թող մեր ժողովուրդը հասկանա, որ այս ամեն ինչը իսկապես ի վնասում է, որտեղ մեր իշխանությունները իսկապես դերել են Հայաստանը քանդելու, ոչնչացնելու հիմքը, քաղաքականություն են վարում։ Չէ, չի հաջողվի, որտեղ հայ ժողովուրդը դեռ ողջամտությունը չի։ Այո, բոլորը արդեն նկատել են, տեսել են, շատ չնչին խավ կա, աղանդավորները LGBT համայնքը որոշակի պետական գիտակցում է, ձեռնտու է, մյուս մասը չի գիտակցում, բայց նրանք եղանակ ստեղծող չեն։ Այլևս մեծամասնություն Ես շնորհակալություն պիտի հայտնեմ մեր այսօրվա իշխանություններին, գիտեք ինչի համար։ Արտնացրեցին հայի մեջ հային։ Այո։ Ոչ միայն հային, այլև գիտակից հայերին համախմբեցին։ Եվ ես հիմա Facebook-յան հանրության մեջ տեսնում եմ այնպիսի հայեր, որոնք համախմբված են, որոնք վերգտել են իրենց եւ իրենք բավականին հաջողակ մարդիկ լինելով կյանքում դնում են մի կողմ իրենց գործը եւ դուրս են գալիս միտինգի, ցույցի, այսինքն քաղաքացիական հասարակության հոգեվիճակը արտնացել է մեր։ Ինչը շատ ամենակարևոր հիմքն է
կայուն, պինդ ուժեղ երկիր ազգ կառուցելու քաղաքացիական հասարակությունը։ Ինչին Եվրոպան եւ քաղաքակիրթ երկրները դարերով են հասնում։ Հիմա շնորհակալություն մեր ներկայիս իշխանություններին, որ իրենց այսպես կոչված շնորհակալություն, հա, որ իրենց Չի ուզի, որ այս գնով լիներ, մենք Արցախ ենք կորցրել 70։ Մենք Արցախը չենք կորցրել։ Բա 5000 մեր զոհերը եւ ավել, մեր հաշմանդամները այս գնով շատ թանկ հատուցեցինք ախր մենք մեր վերածննդի։ Գիտեք, ասում են մարդու ոտքերը ուղեղից են հոգնում։ Մենք շատ վճարեցինք, որտեվ մենք այդպիսի մտածողություն ունեցանք 18 թվականին։ Եվ բոլորը սկսեցին, բոլորս եմ ասում, ես ինքս չեմ քայլել, եւ հպարտ եմ դրա համար, գոնե մի բան կա, որ գիշերը բարձին հանգիստ կարում մի հատ բանը դա է, բայց ամեն դեպքում ժողովրդի մի զգալի զանգված խելքի եկած է։ Եվ նրանք կրկնակի պիտի պայքարեն։ Եվ նրանք իրենց պատասխանատվությունը պիտի ունենան իրենց ամբողջ կյանքով մեկ, արդեն վերանայեն իրենց միամտությունը եւ հետևեն այն ուժերին, քաղաքական եւ դիվանագիտական, որոնք որ հիմա եւ նախկինում եւ հիմա բռնել են ճիշտ ուղի։ Այն ժամանակվանից սկսած եւ վերանայեն իրենց ազգային գիտակցությունը եւ լինեն քաղաքացի, որպեսզի մեր քաղաքացիակ իսկ լինել քաղաքացի դա միայն ամբողջ տերը լինել քո երկրի պատասխանատվություն կրես քո երկրի փոխանցելով չի։ Դու կարող ես բանակին հազարավոր դոլարներ փոխանցել, բայց բանակը չպարտվի, որտեղ դու ժամանակին քաղաքացի չես եղել եւ քո քաղաքացիական դիրքորոշումը եւ քո շրջապատի մարդկանց տարել է երկիրը կործանման, ինչպես եղավ 18 թվականին։ Մեր հայազգը 18 թվականը դեռ շատ կհիշի։ Շատ, 1915-ի հոմանիշը։ Ես ձեզ ասեմ 18-ը ավելի շատ կհիշեն, քան պատերազմը, քան 20-ը։ Որովհետև 18-ը 20-ի հետևանքն էր 20-ը, որ խորանանք 18 թվականը ավելի շատ կհիշեն։ Իդեպ ես երբ որ միշտ քննարկում եմ Եղեռնի հետևանքների եւ այլնի եւ համեմատությունը Արցախի այս մեր 44 օրյա պատերազմի, նույն հայաթափում, հայազրկում, նույն սուրքի առաջացում, նույն նյութական վնասներ, նույն պատմամշակութային գոտորներ եւ վերջապես նույն հոգեբանական ահավոր հարված։ Մենք ինչ եղանք Արցախյան պատերազմից 44 օր հետո։ Մենք ինչպիսին էինք 1994 թվականի Արցախյան պատերազմի առաջի հաղթական պատերազմից հետո եւ ինչ եղանք։ Ընկերներ, բարեկամներ, հարազատներ, շնորհակալություն մեր ժյուրին այսքան բովանդակալից, այսքան կենտրոնի, այսքան հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ իմ հյուրներ հայասեր, ազգասեր, հայրենասեր, արժանապատիվ քաղաքացի, մեջդեհի գաղափարներով ապրող եւ ոգեշնչվող եւ ռուսական սլավնական համալսարանի դասախոս տնտեսագիտության տեխնատու Հրանտ Հարությունյանը, բայց մեր անակնկալները շարունակվում է, մենք սկսեցինք Նեմեսիսի մասին խոսել, մենք խոսում ենք Տելերյանի մասին, Նեմեսիսը գինիլիցը մարտակոչ է, որը չեն կարող մենք չհնչեցնել մեր այսօրվա այս բոցեղեն այս հայաշունչ հաղորդման մեջ, խնդրեմ։ Ճիշտն ասած մեծ պատասխանատվություն է ինձ համար այդ երգը, ես գիտեմ, որ ինձ արդեն ասել եք, որ երգը պիտի ես երգը պետք է ուղղակի իրականացնել։ Խնդիր չի, ես կգնամ ընդառաջ ձեզ։ Փորձենք, ինչքան որ ես գիտեմ դա ձեր ոճը չի դա, բայց պետք է, այսօր պետք է։ Նեմեսիս։ Մեր հաղորդումներն են Նեմեսիս։ Շատ լավ։ Աշխարհ հայու ահը, գետին ընկավ թուրքի գահը, պատմեմ ձեզ Թալյաթի մահը գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողած անուշ, անուշ, խմողած անուշ, պատմեմ ձեզ Թալյաթի մահը գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողած անուշ, անուշ, խմողած անուշ, Տաշնակցություն ժողով արեց, Շունթալյատին մահ որոշեց, Տելերյանի բախտը բացվեց գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողած անուշ, անուշ, խմողած անուշ, Տելերյանի բախտը բացվեց գինիլից, ընկերը ջան գինիլից, խմողած անուշ, անուշ, խմողած անուշ, Շունթալյաթը փախավ Բերլին, Տելերյանը հասավ հետքին,
Զարկեց ջակտին փռեց գետնին գինիլից ընկերը ջան գինիլից խմողած անուշ անուշ խմողած անուշ Զարկեց ջակտին փռեց գետնին գինիլից ընկերը ջան գինիլից խմողած անուշ անուշ խմողած անուշ Շունթալյատին դրին հողը լուրը հասավ իր պիղծ մորը Մերձե հայոց կամավորը գինիլից, ընկերը ջան գինիլից Խմողած անուշ, անուշ, խմողած անուշ Կեցե հայոց կամավորը գինիլից, ընկերը ջան գինիլից Խմողած անուշ, անուշ, խմողած անուշ Խմողած անուշ, անուշ, խմողած անուշ Խմողած անուշ, անուշ, խմողած անուշ